Բարի երեկո սիրելի հեռուստադիտողներ, Քյավառ հեռուստաընկերության նկարահանման տաղավարում մենք այսօր հյուրընկալել ենք Տիգրան Արձագանցյան բարեգործական հիմնադրամի գործադիր տնօրեն Տիկին Վարսինի Գրիգորյանին, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Եվ իհարկե այսօրվա հանդիպման առիթը տոնական է, մենք խոսելու ենք հաղթանակի 75-ամյակի և Շուշի ազատագրման 28-րդ տարեդարձի կապակցությամբ, ինչպես գիտեք սիրելի հեռուստադիտողներ, Տիգրան Արձագանցյան բարեգործական հիմնադրամը տարիներ շարունակ եղել է նաև հայրենական մեծ պատերազմի վետերանների, Արցախյան ազատամարտի վետերանների, Արցախյան ազատամարտի մասնակիցների կողքին, եւ այսօր մենք խոսելու ենք հերթական նախաձեռնության մասին։ Նախ ինչպես եք Տիկին Վարսենիկ։ Շնորհակալություն, բարև ձեզ իմ սիրելի հայրենակիցներ։ Այսօր մենք շնորհավորելու ենք մեր հայրենական պատերազմի 75-ամյակի կապակցությամբ, Շուշիի ազատագրման 28-ամյակի կապակցությամբ Եռատունի, շուրջ 20 տարի լինում ենք մեր պապիկների կողքին, շնորհավորում։ Տիկին Վարսենիկ, հետաքրքիր է, երբ 20 տարի առաջ մեկնարկեցիք ձեր բարեգործական նախաձեռնությունը, ծրագրերից մեկը նաև հայրենական մեծ պատերազմի մասնակիցներին շնորհավորելն էր, հիշում եք թվերը որքան էին մեր վետերանները 20 տարի առաջ։ Անշուշտ, Գրիգոր ջան, ուրեմն առաջի անգամ 20 տարի առաջ, երբ մենք արդեն գյուղ առ գյուղ ցուցակագրում էինք եւ հայրենական պատերազմի վետերաններին նվիրատվություն էինք անում, այն ժամանակ 276 հոգի էին եւ կարամ ասեմ բոլոր գյուղերում կային, հատկապես Սարուխան, Նորադուզ գյուղում շատ-շատ էր թվականակները։ Այս տարի Նորադուզում ընդհանրապես չկա, Սարուխանում մնացել են 2 հոգի, ցավոք ամեն տարի նոր սրացավ թիվը, եւ մենք այսօր ունենք հայրենական պատերազմի 6 անդամներ, որոնք իրենք մասնակից են եղել, բայց մեր վետերանները շատ կայուն, շատ հաղթական, շատ մարտական իրենց կյանքը պահել, պահպանել են առողջ եւ իրենց ընտանիքներին, իրենք միշտ աջակցել են եռանդուն ձևով, որովհետեւ ես յուրաքանչյուր ընտանիքներում եղել եմ ու տեսնում եմ հենց այդ տեսակ մարդիկ ինչքան են իրանց ընտանիքի անդամներին դուխ տալիս, որ իրանք ամեն ինչին դիմանան, ամեն ինչի փորձությունների միջով անցնեն։ Այս տարի մենք որոշել էինք, որ ավելի շուկով նշենք, բայց հաշվի առնելով կորոնավիրուսի հիվանդությունը, բոլոր տեղերը դիմակներով, ծեռնոցներով ընդունելությունը, որը տաննա, որը որ ասենք գյուղապետարանում է, ամեն ինչը չափերին համապատասխան, ուղղակի ես չուզեցա, որ այդքան տարի ես բաժանել եմ 20 տարի ու ասել եմ մինչև վերջի պապիկ է ես կայցել եմ, կշնորհավորեմ իրան, դրա համար ես չէի կարող ինչ-որ ինձ հանգիստ զգալ, կորոնավիրուսը պատճառ բռնել, չկար պապիկներին չհանդիպել, որովհետև նրանք էլ իրոք սպասում են մեզ։ Ես ցանկանում եմ մեր պապիկներին ինչքանը որ կան, առողջ լինեն, երջանիկ լինեն, հատկապես շնորհակալություն եմ հայտնում իրենց ընտանիքի անդամներին, հարսներին, աղջիկներին, թոռներին, որ իրենց ես տեսնում եմ ինչ վերաբերմունք են ցույց տալիս իրենց պապիկներին, որովհետև հիմա դժվար է այդ վերաբերմունքն էլ, այդ ամեն մի նիստուկացնել։ Ցանկանամ նաև դուք կիսվեք մեր հեռուստադիտողների հետ, որն է ձեզ համար այդ կարևոր խորհուրդը։ Ուրեմն այդ խորհուրդը շատ կարևոր է յուրաքանչյուրիս համար, որ մենք լինենք ոչ թե միայն պատերազմի վետերանների կողքին, այլ ան մարդկանց կողքին, որ դրանց կարիքը բոլորով զգում են։ Այդ խորհուրդով, այդ մեր բարեգործական աշխատանքներով մենք շատ բան ձեռբերեցինք, տկարներին օգնելու, դպրոցականին օգնելու, ես չեմ ուզում մեր առասները մենք կրկնենք, որովհետև մանկապարտեզից, դպրոցից, հիվանդանոցից, նորածինից սկսած Տիգրան Արձագանցյան հիմնադրամը գործել է, արել է, մենք այդ աշխատանքները տեսել ենք, ծնված երեխուն նվեր եմ տվել, հաճույք եմ ստացել և ծնողը և ես, մանկապարտեզում տվել եմ, երեխան ուրախացել եւ ես նրանց հետ ապրել եմ եւ դպրոցում եւ պապիկների հետ քայլելով ես ասել եմ, ես էլ իրանց նման վետերան եմ դարձել արդեն 20 տարի, ես ինչ արել եմ, ոչ մի անգամ իմ արածի համար
չեմ փոշմանե, ընդհակառակը ուրախ եմ եւ կուզենայի, որ ավելին անեի, հատկապես իմ հայրենիքի, Գավառ քաղաքի, մեր տարածաշրջանի ժողովրդի համար։ Ես նաև կցանկանամ, որպեսզի դուք փոխանցեք Տիգրան Արզականցյանի շնորհավորական խոսքը, որովհետև վստահ եմ վետերանների ընտանիքներում հանդիպման ժամանակ ասել եք, իսկ հարազատները նաև սպասում են այս պահին նաև եթերի միջոցով։ Ինչ խոսք, առանց Տիգրան Արզականցյանի թույլ տվությամբ, իր կամեցողությամբ այս ծրագիրը, այս բարեգործությունը չէր իրականանա։ Ամեն մի աշխատանք Տիգրան Արզականցյանը հետաքրքրվում է եւ իր ցանկությունն է, իր առաջարկն է, որ մենք անպայման ժողովրդի կողքին լինենք։ Տիգրան Արզականցյանը ցանկանում է մեր պապիկներին առողջություն, երջանկություն, ընդհանրապես մեր երկրին խաղաղություն եւ առողջություն, թող ամեն ինչ լավ լինի, մենք էլ միշտ, իմ Տիգրանին էլ թող միշտ առողջություն լինի, որ կարողանա բոլոր ժողովրդին հնարավորության ձևով օգնություն հասցնենք։ Շնորհակալություն։ Ես կորոնավիրուսի համար էլ կուզենամ ասեմ, մի ասեք, որ չկա կամ կա, պահպանեք այս կանոնները, մեր կառավարությունը ամեն ինչ ստեղծել է, որպեսզի մենք մեր կարգու կանոնը պահենք, մաքուր ձևով մեր ձեռքերը, հեռավորությունը պահպանենք, որպեսզի այս կորոնավիրուսից հեռու մնանք, հաղթենք նաև այս վիճակը։ Տիկին Վարսենիկ, իսկ այժմ լսենք ձեր շնորհավորական խոսքը։ Մենք հիշում ենք եւ հպարտանում ենք մեր հերոսներով։ Շնորհակալություն, ամեն ինչ ասված է։ Սիրելի հեռուստադիտողներ, ես ձեզ հիշեցնեմ, որ Քյավառ հեռուստաընկերության նկարահանման տաղավարում ես զրուցում էի Տիգրան Արձականցյան բարեգործական հիմնադրամի գործադիր տնօրեն Տիկին Վարսենի Գրիգորյանի հետ։ Մենք եւս մեկ անգամ միանում ենք բոլոր շնորհավորանքներին Քյավառ հեռուստաընկերության ստեղծագործական կազմի կողմից, եւս փոխանցում ենք մեր շնորհավորանքները հայրենական մեծ պատերազմի մեր վետերաններին, Արցախյան ազատամարտի մասնակիցներին եւ բոլոր հայրենակիցներին այս փառահեղ տոների կապակցությամբ։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս եւ առաջարկում ենք դիտել այսօրվա շրջայցի մասին պատմող տեսանյութը։ Մնացեք խաղաղությամբ։ Տիգրան Արզականցյան բարեգործական հիմնադրամի հիմնադիր Տիգրան Արզականցյանը եւ հիմնադրամի գործադիր տնօրեն Վարսենի Գրիգորյանը մայիսինյան ավանդական դարձած այցերն ու նվիրատվությունները սկսեցին ծաղկադրման արարողությամբ։ Գավառ քաղաքի մեծ հայրենականի զոհերի հիշատակը հավերժացնող հուշարձանի մոտ նրանց էին միացել Գեհարքունյաց թեմի առաջնորդական տեղապահ Տեր Պարթև Վարդապետ Բարսեղյանը, Գավառի Սուրբ Աստվածածին եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Նշան Քահանա Սարգսյանը, Հայաստանի միջազգային անվտանգության ասպետաց ակադեմիա հասարակական կազմակերպության նախագահ Արսեն Ֆիդանյանը, երկրապահ կամավորականներ։ Ըս հոգիս են նահատակած են հայրենական մեծ պատերազմի եւ արցախյան մեծ հերոսամարտի։ Հիշյալ զոհահարուն մեծի գալստյան արքայության քո արարժանի ողորմության, քավության եւ փողության մեղած։ Եվ քեզ վայելե փառք, իշխանություն եւ պատիվ այժմ եւ միշտ եւ ավիտյանս ավիտենից։ Ամեն։ Շնորհավորում եմ այսօրվա օրը, որ մարտիկ 41 թվականից մինչեւ 45 թվականը պայքարել են իրար հետ մեկտեղ սովետական միության ժամանակ 15 երկրներ իրար հետ միացած պայքարել են, որ հաղթանակեն ֆաշիզմի դեմ։ Այսօր մենք կարող ենք հպարտանալ, որտեվ շատ հերոսներ ենք ունեցել ու շատ հերոսներ ունենք։ Բոլորին մենք պարտական ենք շնորհավորենք, առողջություն ցանկանանք, մեր երկրին խաղաղություն ցանկանանք, ամենայն բարիք։ Մենք հպարտանալու տեղ ունենք, որովհետև նախքին ՍՍՄ ժամանակ կառավարության մի կոչով 600,000 հայ իրան կամավոր գրվեցին եւ գնացին հայրենիքը պաշտպանելու։ Ու ցավոք սրտի 600,000 հայից 300-ը չվերադարձան։ Ղարաբաղյան պատերազմի ժամանակ քիչ չէր, այդքան կորուստ ունեցանք։ Դրա համար ես ուզում եմ ողնարկեմ իրանց շիրիմի դեմ։ Շնորհավորում ենք այսօրվա տոնի առիթով, երատոնի առիթով հայրենական մեծ պատերազմի մեր վետերաններին, ինչպես նաև Շուշիի ազատագրման մարտերում մասնակից բոլոր հայորդիներին
եւ նաեւ աղոթքով հիշում բոլոր նահատակայորդիներին, ովքեր որ հայրենիքի զոհասեղանին դրեցին ամենաթանկը իրենց կյանքը։ Հայրենական մեծ պատերազմում մեծ է եղել հայորդիների ավանդը, հաղթանակի կերտման գործում, եւ դա մեզ համար, երիտասարդ սերնդի համար մեծ պարտականություն է, աղոթքով հիշելու նրանց, պատմություն կերտելու եւ ապագա սերունդներին փոխանցելու նրանց հերոսական սխրանքները, ինչպես նաեւ մեզ համար մեծ հպարտություն է մեր ժամանակների Շուշիի հաղթանակը, որտեղ որ դրսևորվեց հայ ժողովրդի հաղթական ոգին եւ վերստին մեկ անգամ աղոթքով հիշելով բոլոր նահատակներին թող Աստված փառքերի մեջ ընդունի նրանց ոգին, շնորհավորում ենք մեր հայ ժողովրդին եւ մասնավորապես Գեղարքունիքի մարզի մեր բնակչությանը Եռատոնի առիթով։ Հաղթանակի 75-ամյակի եւ Շուշիի ազատագրման օրվա արդիվ շնորհավորանքի խոսքեր ասացին նաեւ երկրապահ կամավորականների միության գավառի տարածքային ստորաբաժանման ներկայացուցիչները, շեշտելով, որ պատմական երկու իրադարձություններում էլ հայորդիներն իրենց արյան ու կյանքի գնով են պահպանել հայրենի հողը։ Ես առաջ հերթին կցանկանամ երկրապահների անունից շնորհավորել մեր Եռատունի կապակցությամբ, այսինքն երկրապահի օրվա Շուշիի ազատագրման եւ հայնական պատերազմի միևնույն ժամանակ մեր ամբողջ հայ ազգին, երկրապահ վարչության, հանդինս նախագահ Միքայել Սասունին։ Առաջ հերթին ես ցանկանամ, որ փառքը պատվին տեղեկին, ովքեր որ մեր հետ են, ովքեր որ կյանք տվեցին ես մեր ազգի համար, փառքը պատիվ իրանց, մնացածին առողջություն, կորով, միշտ պատրաստ, միշտ կանգուն, ցանկացած մարդ արավելի։ Երկին անգամ շնորհավորում եմ մեր բոլորին, մեր հայ ազգին, ռամանան առողջություն։ Շնորհում եմ մեր բոլոր հայ ազգին, մեր սփորկայությանը։ Թող այսօրվա վիճակով մեր հայ ազգը պարտանում է, որ մենք իրոք լավ հերոսներ ենք տվել Վարդան Մամիկոնից եկած մինչև Արցախյան պատերազմը, ու մեր բոլոր նահատակներին ավերշփակ իրանցը։ Մեր զինվորներն այսօրվա վիճակով առողջություն են, ցանկանում որ սահման վրան կողնացեն։ Քանի որ երկար ժամանակ Տիգրանը չի եղել ստեղ, բայց ամենայն դեպս Տիգրանի լուման մեծ է եղել, մենք որոշեցինք, որ այսօր Տիգրանին մերկ պարգևատրենք ակադեմիայի մեդալով Արցախի։ Պարգևատրում ենք Տիգրան ջան, ցանկանում ենք ամենամեծ բարիկները ձեզ, իսկ ձեզ էլ ուզում ենք պարգևատրեն որպես առաջնորդ, հոգևոր առաջնորդները, ամենաառաջինը զենքը բռնած բոլորը գնացել են դիրքերը, ու դիրքերում են, մինչև հիմա դիրքերում են։ Դա մեծ աշխատանք է, տղաների ցավը տանեմ, Աստված պահապան, շատ հույս եք տալի դուք, շատ հույս եք տալի, էլի, իրանք ձեզ հետ ուսում են, ես ուզում եմ պարգևատրեմ ձեզ Վարդան Մարիկոնյան մեդալով։ Շնորհավորում եմ, Աստված պահապան։ Մեր վետերաններին է, ցանկանում ենք, իրոք քիչ են մնացել, առողջություն, առողջություն, առողջություն։ Շնորհակալ եմ։ Դա պարգևատրեմ գեներալ լեյտենանտին Անդրանիկ մեդալով մեր երկրապահի կողմից։ Շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Տարիներ շարունակ գավառի տարածաշրջանում ապրող վետերանների համար Վարսենիկ Գրիգորյանի այցը սպասված եւ ուրախալի իրադարձություն է եղել։ Նրանց համար ոգևորող է եղել այն հանգամանքը, որ իրենք մոռացված չեն եւ ուշադրության կենտրոնում են։ Այսօր մեր կողքին ապրում են մեծ հայրենականի ընդամենը 6 վետերաններ։ Տիգրան Արձականության բարեգործական հիմնադրամի ձևավորված ավանդույթն այս տարի էլ չխախտվեց։ Այս անգամ Վարսենիկ Գրիգորյանին ուղեկցում էր նաեւ թորը՝ Նոյ Արձականյանը։ Ես ուզում եմ ձեզ առողջություն ցանկանամ, թող ձեր անցած տարիները ձեր ընտանիքի և շրջապատի համար լինի օրինակելի։ Շնորհակալություն այսօրվա օրվա համար, որ մեր հերոսները պարգևեցին մեզ, և մենք կարողանում ենք այսօր ազատ ապրել, շնչել և փոչել, որ ունենք ազատ անկախ Հայաստան։ Պապիկ ջան, քեզ ցար Տիգրան, նվեր Տիգրան Արձականյանի կողմից։ Շնորհակալ եմ։ Քո նվերը։ Մաբրես։ Շնորհակալ եմ Տիգրան Արձականյանի, որ ամեն տարի ուշադրության կենտրոնում է պահում։ Ամենակարևորը, երբ որ մարդ իրեն անտեսված չի զգում, այն ինչը որ դրամական, նյութական, այդ երկրորդականը, ամենակարևորը մեր մեծերի համար ուշադրությունն է ձեր այցն է, գանձակ ամենք։ Մեզ համար, երիտասարդներիս համար միշտ
ոգևորիչ է եղել սերտելու, թերթելու մեր հայրերի, մեր պատմության էջերը։ Եվ այսօր դուք ինքներդ ձեր այս կենթանության օրոք այդ պատմության էջերը գրել եք ձեր մյուս նահատակ ընկերների, ձեր մյուս նահատակ հարազատների հետ եւ այդ ամբողջ պատմությանը նայելով, այդ կյանքի անցած ճանապարհին նայելով մենք ոգևորվում ենք, մենք ուրախանում ենք եւ հպարտանում ենք ձեր անցած ճանապարհով։ Տիգրանը մեր ազատության պարծանքն է, ես քանի տարի բարերա եւ մտավ սերունդի եւ ծերերին մեծ ազատներին նվերներով ամեն ինչով թեկուզ նվեր էլ չբերեմ, բայց մենք հարկում ենք նրան որպես կամոյից եւ իրեն աշխատանք են իրեն թողած մաթելի ողջունի բացի շարժ ամբերիչուն բոլոր գնացածների նահատակներին գնացածներին հանգստություն Պարտավոր ենք մենք եւ գալիք սերունդները միշտ հիշենք մեր հայրենական մեծ պատերազմի բոլոր մասնակիցներին, բոլոր զովազներին եւ բոլոր այն մարդկանց, ովքեր մեզ հետ են։ Ցավոք սրտի այժմ մեր գյուղից ընդամենը երկու վետերան են, բոլոր արցախյան ազատամարտիկներին, ովքեր զոհվել են, թող ավերջ բարի լինի նրանց, ովքեր մեզ հետ են, թող առողջություն լինի իրանց, հաջողություն լինի եւ Աստված տա այս հետեւ պատերազմի վետերաններ չունենանք։ Արդեն 77 հաղթանակիտոն եմ նշել, թող ոչ մի երկիր էլ չերուսացնի ֆաշիստներին ծառայած մարդկանց, կորչեն նրանք։ Ես 30 տարի աշխատեցի, ստեղծեցի գիրք և դրանով կենթանի եմ պահում մեր Սարոխանի բոլոր հայրենական պատերազմի մասնակիցներին, արցախյան պատերազմի մասնակիցներին ու բոլորը ապրում են և կապրեն մեր ժողովրդի սրտերում։ Ես հպարտանում եմ ուղղակի մեր Վարսիկով և ցանկանում եմ, որ նրա կենսագրությունը իմ գիրքը, երրորդ գիրքը, որ լույս է տեսնելու, դրա մեջ նաև նա գործնեությամբ անպայման Երևան։ Ես հպարտանում եմ նաև ձեզանել, նվիրում եմ ձեզ այսօրվա տոնի կապակցության մեր նվիրները, առողջ լինեք, Հեղաթ պապի, դու հզոր ես, հաջողություն, առողջություն քեզ։ Շնորհակալ եմ Վարսիկ ջան։ Ես այս ամբողջ ռայոնում մենք քեզ իշքան ենք սիրում։ Դու արժանի ես, քո ես մեծությանը, քո ես հարգանքը, որ վայելում ես քո ընտանիքի կողմից, քո թոռների կողմից, հատկապես մեր ընտանիքի կողմից։ Տիգրանը, եթե սիրտը բոքր չլինի, եթե կան պատճառը, քո նման, Վարսի ջան, ես ինչի մուրանալու բանը, 10 հեռու լսում եմ, որ կարում եմ մեր, ուսում եմ, երաբ, Վարսիկը կարում է, Վարսիկը կարում, ուղը խացնում, կողը տոլում, ամեն ինչում, ինդոց ու ասկը մուրանում, ինդում նույն, ես կմուրանում, մենք եզնից, այս ենց 20 տոլ գույնք։ Ենք շնորհակալ ենք միշտ մեզ չես մորանում, մեծ ասակներն էլ են, փոքրի նմանը սպասում են միշտ այսօրվան։ Իգրան Արզականյանին էլ առողջություն, հաջողություն եմ ցանկանում, թող երկար տարիների կյանք ունենա, իմ նմաններն էլ հիշկա։ Տիգրան Արզականյան բարեգործական հիմնադրամի գործադիր տնօրեն Վարսենի Գրիգորյանը մեծ հայրենականի վետերաններին մաղթեց առողջություն և հրաժեշտ տվեց հաղթանակի 76-րդ համյակի արդիվ կրկին հանդիպելու ակնկալիքով։